Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, նկատել եք, որ դրսում, երբ երիտասարդը համալսարան է ավարտում, շատ արագ նրան գալիս են առաջարկներ Հայաստանից դուրս, առաջարկներ թե գործատուներից, թե որտեղ նա կարող է ընդունվել աշխատանքի։ Իսկ Հայաստանի դեպքում, երբ երիտասարդը ծնողների օգնությամբ, այդքան տարի սովորելով ավարտում է համալսարանը, նա է ման գալի աշխատանք եւ շատ դժվար է գտնում աշխատանք։ Խնդիրը կրթական համակարգի մոտեցման մեջ է։ Օրինակ Գերմանիայի օրինակով մենք տեսել ենք, որ Գերմանիայի էկոնոմիկայի նախարարությունը պատվեր է իջեցնում կրթության նախարարությանը եւ ասում է պատրաստի ինձ, օրինակ 10,000 ինժեներ, 20,000 ծրագրավորող եւ օրինակ մարքեթինգի մասնագետ 10,000, թարգմանիչ եւ ես վստահեցնում եմ 80%-ը աշխատանք կունենա 4 տարի հետո, որտեղ մեր տնտեսությունը դրա կարիք ունի։ Ես սովորել եմ Երևանի պետական համալսարանի երկրորդ կրթությունս միջազգային հարաբերությունների մասնագետ եմ եւ մեր ամբողջ կուրսում շատ մարդ կուրսեցիներ ունենք, գրեթե մի հոգի չկա, ով մասնագիտությամբ է աշխատում։ Դա նշանակում է, որ 4 տարի վատնած ժամանակ, բազմաթիվ միլիոնավոր դրամներ ծնողների կողմից, բայց ոչ մի արդյունք իմ կուրսեցիները չունեն իրենց մասնագիտության ուղղությամբ։ Իսկ ուժեղ Հայաստանում լինելու է այսպես։ Էկոնոմիկայի նախարարությունը պատվիրելու է կրթության նախարարությանը, ասելու է, եթե դու ընդունես համալսարանում բացես տեղեր այս երիտասարդների համար, այս ոլորտների, մարքեթինգի մասնագետ, վաճառքի մասնագետ, նաև գիտական ինչ-որ ուղղություններ, տարբեր ուղղություններ, օրինակ քիմիայի մեջ, քանի որ նավթարդյունաբերություն է զարգանալու, ես երաշխավորում եմ, որ 4 տարի հետո նրանք բոլորը կունենան աշխատանք։ Դա ծնողների համար երաշխավորություն է, որ այդքան տարի իրենց գրպանից վճարելով երեխայի, երիտասարդի ոչ միայն կրթությունը, այլ ով շրջաններից է տեղափոխվել այստեղ բնակվելու գումարը, հնարավորություն կունենա շատ արագ իրենց երեխան, իրենց երիտասարդը աշխատանք գտնել Հայաստանում։ Եվ դա կփոխի Հայաստանում ընդհանուր կրթության հանդեպ վերաբերմունքը։ Շնորհակալ եմ բոլորին, ուժեղ Հայաստանում կրթությունը կրթված մարդը հաստատ շատ արագ աշխատանք է գտնելու։